Բարձրացես դուք գտնում եք դիսկրիմինատ ֆանբայթ ալիքում ու այսօր մենք էլի խոսալու ենք ֆանբայթ 21-ից ուրեմն դուրս է գալու նոր ռեժիմ որի անունը լինելու է seasons կամ ռուսերեն սեզոնի ուրեմն ոնց է լինելու այդ ռեժիմը ուրեմն այս նկարին նայում ենք Ես իրա մոտավոր տեսնեմ, ես դեռ վերջնական չի ու հնարավոր իրա դիզայնը փոխվի, այնպես որ ես ինչ կա, այդ դեռ վերջնական չի։ Ուրեմն մեզ առաջից որ սկսենք սկզբից, սկսելու ենք 10-րդ դիվիզիոնից, մենք ընտրելու ենք ընտեղ մեզ 10-րդ դիվիզիոնի համար տալուա լիգաներ։ Մենք այդ լիգաները ընտրելու ենք ու լիգաներից մեկ ընտրելու ենք ու խաղանք։ Լինելու է 20 խաղ կամ այդ լիգայում ինչքան թիմ կա, կարող ասի 18 թիմը 18 խաղ լինի։ Ու որպեսզի ստանանք այդ ավելի լավ նվերները, պիտի օրինակ ընտրել ենք Անգլիայի Պրեմիեր լիգայի ընտրել, պիտի ձեր թիմը հավաքեք Անգլիայի Պրեմիեր լիգա ու այդ 20 խաղերը խաղակ Անգլիայի Պրեմիեր լիգայի ձեր թիմով հաղթեք, որպեսզի ստանաք այդ ամենալավ նվերը։ Այնտեղ կարող լինի հատուկ խաղացող, հիմա նայեք օրինակ, օրինակ այստեղ նկարում տեսնում եք Վեյն Ռունի։ Հնարավոր օրինակ այդ հատուկ խաղացողներից մեկը լինի Վեյն Ռունին ու դուք խաղակ հաղթեք այդ 20 խաղերը վերցնեք Ռունին ու սկզբից շատ ավել խաղացողա ձեր թիմի համար։ Մի քիչ իրան դժվար անելու այդ Սիգրանս տիպահը, բայց դե այդ Սիգրանս տիպահն էլ չի պարզ դեր, կարող է դե փոփոխություններ անեն։ Ու այդ ձևը վերջը դուք իմացաք իր մոտավոր ձևը։ Ուրեմն այս մոտավոր տեսնա ոնց է լինել սեզոնի խաղի հաջորդականություն։ Ձեզ ցույց տամ թե որ բանի վրա է, օրինակ հիմա այս current match-ը ցույց տալիս, կներեք իմ անգլերենի համար, ցույց տալիս կոնկրետ որ խաղն ենք խաղում։ Ես հաղթում ենք, հետո սենց հերթով պիտի բոլոր 20 խաղերը հաղթենք, որպեսզի ավարտի այդ սեզոնը ու անցնենք հաջորդ դիվիզիոն։ Եթե ուզում ենք նորից խաղանք, այդ ամեն խաղին մեզ տալիս է արծաթե խաղացողը, օրինակ հիմա ցույց տամ, նայեք, օրինակ այս խաղը խաղում ենք, այստեղից մեզ արծաթե խաղացողը տալիս։ Ու այս խաղացողները մենակ առաջի անգամ խաղալուց է տալիս, այսինքն եթե դուք նորից մտնեք դիվիզիոն ու խաղակ այդ նույն լիգայում, ձեզ էլ ես 60 պլյուս խաղացողը չի տալու։ Դրա համար խաղում ենք ձեր դիվիզիոնը բարձրացնում ենք, հասնում ենք առաջին դիվիզիոն։ Մենակ մեր խնդիրը այն ալնել, որ ամեն ինչ անենք, որ այդ 20 խաղերը հաղթենք, վերցնենք առավելագույն մեդալները և վերցնենք ամենալավ նվերը, որ ասեցի, որի մեջ կարա լինի շատ արժեքավոր խաղացող, որը օգնի ձեր թիմին։ Ու այստեղ նայեք, ամենաշատը 100 միավոր ենք կարում հավաքենք ու վերջում կարում ենք վերցնենք Վեյն Ռունին։ Ես էլ իմացանք ոնց ենք անում ու ոնց է ավարտում այդ դիվիզիոնը ու ինչ նվերներ ենք ստանում։ Այստեղ բացի խաղացողից տալիս է նաև էլիտնի խաղացող, բուստ է տալիս ու լոգո է տալիս։ Բայց ես բաները, ես նվերները դեռ վերջնական չի ու հնարավոր փոխեն, պրոստի ես փորձել եմ մոտավոր տեսք տան, որպեսզի մոտավոր իմանանք ինչ տեսք է լինելու։ Ու նայեք ոնց պիտի անենք, որ ստանանք ամենալավ, այսինքն մաստեր նագրադը։ Եթե դնում ենք 0-ից 5 խաղացող, այսինքն կամ դնում ենք
5 խաղացող միջև կամ չեք դնում, այդ դեպքում մի խաղ ստանում ենք 3 միավոր։ Եթե դնում ենք 6-ից 10 խաղացող 4 միավոր, իսկ արդեն ամբողջական թիմ հավաքելու դեպքում, այդ նույն լիգայից էլի, այդ դեպքում մի խաղ ստանում ենք 5 միավոր։ Ուն նայեք այստեղ միավորների պահը, ուրեմն եթե 63 հավաքում ոսկին էիք ստանում, 80-ի դեպքում էլիտնին, իսկ արդեն 100-ի դեպքում վաստակում էինք մաստեր նակրատը։ Եթե տենց վատ են խաղում, վերցնում ենք արծաթեն կամ բրոնզեն, կախվածը սաղ ձեր բանից, բայց ավելի լավ է 10-ից խաղացողով ձեր թիմը հավաքեք, խաղաք, բոլորը հաղթեք ու վաստակեք առավելագույն մաստեր նակրատը։ Իսկ այդ դիվիզիոնում ինչ լիգաներ ա լինում, օրինակ այստեղ մեզ ցույց է տալիս 5 դիվիզիոն, ավելի 5 լիգա է ցույց տալիս, ես չգիտեմ որ դիվիզիոնն ա, բայց այս դիվիզիոնում ինքը ընտրել ա, օրինակ ես 3-րդ լիգան ա ընտրել ու ես ա խաղացել, այնպես որ ես ձև ա լինելու, հենց անցանք դիվիզիոն նոր լիգաներ ա բերելու, մենք ընտրելու ենք որ լիգան է խաղում ու դրա վրա կենտրոնանալու եք, ու դրա համար օրինակ մեզ այստեղ մեզ ասում ա որ ձեր թիմը պիտի լինի 80 ռեյտինգ, ոչ թե խաղացողները, այլ թիմը, ասում որ հասնենք արդեն դիվիզիոն 1, դիվիզիոն 1-ը բաց վերջացնենք, բացվելու ա լեգենդի դիվիզիոն, այդ որ մենք խաղում ենք օրինակ այս լեգենդների Սաբիցյան, այս բեջիներ բանը որ անում ենք, այդ ա բացվելու, բայց ինքը լինելու ա էլի դիվիզիոն, այսինքն մենք այս լեգենդների դիվիզիոնը խաղալու ենք ու վերցնենք լեգենդ, ու հնարավոր նայեք այս լեգենդների դիվիզիոնները լեծև սարքեն ու պետք լինի օրինակ մեզ շատ լավ լեգենդ լինի ու տենց լեգենդներով թիմ հավաքես, խաղաս, որ վերցնես այդ լեգենդին, դեռ ես տենց տոշնի չի, այսինքն վերջնական չի, հաստատված չի, ու ես դրա վրա դեռ մի կենտրոնացեք, բայց ես լեգենդի խաղերը ավելի դժվար լինելու, ու ես ֆամբալ 20-ում որ խաղում ենք միրավոյի տուրնե, խաղում ենք այս դիտանի Սաբիցյանները, այդ դրանումա սկզբի շատ դժվար լինելու, ու հնարավոր ես Սաբիցյան էլ ավելի ես ռեժիմ էլի շատ դժվար լինի անցնելը ու վերջացնելը, բայց էլի իր մեջ շատ մեծ հետաքրքրություն ա մտցնում խաղի մեջ, օրինակ ես մանի սեզոնի գաղափարը շատ ա դուր գալիս, որ դու կարում ես քովրատ աշխատես, ավելի հետաքրքիր ա համել, համատած այդ բանի, այս անցած սեզոնի այդ միրավոյ տուրնեի, սա ավելի հետաքրքիր ա համել, երևի համատած անցած սեզոնի ավելի քիչ խաղեր կխաղանք ու ավելի լավ նվերներ կվերցնենք, համատած ֆամբալ 20-ի։ Դե ինչ, այսքան էր, այսքան նորություն էի պատրաստել, հուսով եմ ձեզ պետք եկան ու մոտավոր տեսքը տվեցինք ֆամբալ 21-ի սեզոնի, ու ինձ շատ էլ դուր ա գալիս էս սեզոնի գաղափարը, իսկ դու գրեք ձեր կարծիքը, ինչ եք մտածում ես ռեժիմի մասին, ձեզ դուր եկավ ես ինչ որ ներկայացրել ա ֆամբալը, թե օրինակ ավելի լավ բաներ եք սպասում ֆամբալից, ես սպասում եմ բոլոր կարծիքների մեկնաբանությունում, եթե ունեք հարցեր կարող եք գրել, կպատասխանեմ, կփորձեմ բոլորիդ օգտակար լինեմ, իսկ մեր վիդեոն
Ես քանով ավարտում եմ, մնում եմ դուք ձեր լայքերով, ձեր բաժանորդագրություններով օգնեք ալիքին ու դա մի փոքր օգնություն կլինի ձեզնից, որ հասնենք 1000 բաժանորդ եւ ինչ ասեմ, այսքաններ, այսքանով ավարտում ենք, հաջողություն.